Քեցալս Արցախ։ Ասալս Արցախը հրապարակումը գոռացել ես Արցախը Հայաստանը եւ վերջ։ Մի հիմա էլ ես ասում Արցախը Հայաստանը եւ վերջ։ Հենց հիմա ասում չէ։ Դե այդ հարցին թո պատասխանը ումի հատ է։ Ինքը վեր ասալա կռվելու ենք, հաղթելու ենք։ Լավ էլ իմանալով պատերազմը, որ պարտում ենք մունք։ Խեա պատերազմը շարունակվա։ Ինչու է։ Ինքը լավ ա գյացավ պատերազմը պարտում ենք, դու երկրի ղեկավար ես, դու գյում պարտում ես, թա չէ։ Ես պրաստոյ մի հատ զինվոր մլա, բայց ես գյացամ վեր մուք պարտում ենք, ինքը գյացալ չի, եկա ղեկավար ա, սա Հայաստանը իրանց երգին, Ղարաբաղը իրանց երգին։ Ինքը հասկացալ չի այդքանը։ Բլոկադան կպցեն մզերա, ճանապարհն փկցեն։ Աստուծ վեճ անե վեր ստեղ է լինի։ Հիմա էլ ասում անգերությունը կամ ախպերությունը կամ թորքը եկած մեզ սաղ է մուրթ հոտալա։ Բեն, բայց մենք ոնց կանենք բարեկամություն անենք, հնգերություն անենք։ Իմ ախպեր կուրցրալում, քեռս թոռը կուրցրալում, հնգերս կուրցրալում, այն հատ վեր вообще սես չկա։ 72 հոգին հադյուրի վերցրած տարալն դուս կարալ հադյուրի տիպը։ Հորեն այդ տղերքը, մի հատ ձեն չկա։ Գերինն քեցած կավեր, ամսվա 12 ամեսի մին գերի ա պիրում, երկու գերի ա պիրում, վեր ինչա ընտրությունում հաղթե, ատի պենեն անում, դի մսլահատ կնի։ Երգիրը ցրովակյամ, չորս անկյունը կռավակինամ, ինքը ցիլինդր տիրած չորրակյամ երգիրավը։ Վիլիսապետ ա քշում։ Դի պեն կնի, բայց ժողովուրդ թորը քինի, ինքը քիննանա, վեր տղննգը ինքը քիննանա, էրան տղոնը։ Բայց մոզոնին քշ, ոնից տղոնից շտեղս քիննա։ Սովորական մի հատ լրագրողս, միկրոֆոնը տեմրած ձայնագրում, բայց քեզ տեղ չոնից դու քինալ, ինձյոնի մուր, լան տղան եկան կստը, պաս տղան հիշտի քինին։ Մեր գերեզմանն են դը, մեր ջայլ տղերքը են ախպորս լահան տսալում վեր թաղում ենք։ Քեցալում տսալում, բայց այն մնացած են տսալ չուն։ Հանգերես ընտանիքը պրպռամա ղանչանքանում վեր լան գոնե մի սասինի հորը։ 72 ընդամենը ասում են կտորվալ, զասադային ընգա կտորվա։ Ինչու է այն զասադ ընգա։ Տանց մի հատ մարդ չլավ էր դիմավոր եմ, ինպեն անա կռվը առանց ղեկավար տանում են։ Պիտի կռվե մաչին ղեկավար ինի։ Եվ դուք ունեք Հայաստանի քաղաքացիություն, Չէ, ինչ չոնիմ, բայց շատ ուրախ կնին վեր ինձ իրավունք իներ ընտրությանը մասնակցիմ, ոնիմ ու չէ իրավունքը։ Բայց եթե ընտրությունն իրավունք իներ, ես ուրան կյանքում ձայն չեմ տալ։ Օզում ես ուժ եղինի մեր ղեկավարը, ազգասիրություն ինի մաչին, մարդկային պենավ կազմակերպված ինի։ Կյամաստը մեր ժողովուրդն իրան առօրյա կտրում քինամ Ալիևն կողքեն ստորագրում ա։ Ինչ ստորագրում։ Դու կկարիս բարեկամություն անիս նահանջ վեր մեր հերոսները մորթանան Քյարամ Սրոյանին վիզավը տենակ են քաշալ։ Ում դիմին քանենին, քանենի թվարկի։ Քանենն ասի։ Դուք էլ եք լավ գիտում։ Բայց պրոստ լանդի ձայնագրումը մս ցունումը կախրը յում չում տա ինչ ունց քեցած ասում ա խանութ կապե վեր ինձ խանութան դուսկություն ա տա ղեկավարու շնորհք ա նշան ա ղեկավարը չպիտի էդի չնչին պենին իրան ուշադրություն տնի ղեկավարը պիտի այն գործերն անը որ մարդիկ իրան ասին ազգասեր ա սիրում են իրան հարգում են ընդունում են որպես ղեկավար բայց ինքը մս փռնում ա մս թուլացնում ա ինքը քեցած դե թույլ իրան կողքեն տա դուզ պեն չի ասում ա նախկինն եմ բայց հիմա էլ դու նախկին չկա հիմա էլ դու ես ասալ ա սկսում զրո կետան զրո կետը պերավ հինչին զրո կետը պերավ Արցախը կորցրենք տարածքներավը զոհերը տվեցինք դե հələ անհայտ ա 5000-ն ասում բայց դա թիվ չկա անհայտ ա շատ դիժեր ա խոսել է դա հտե որտեվ իմ ախպերքին հնգերուն քեցալ են կանուչ այդ մարդիկը շատ դիժեր ա մենք քենա քամն մեկ-մեկ գերաբլուր վեր հանգստանում ենք մեկ-մեկ կամ մս պետք ա լավ մարդ հերոս մարդ որ ինքը Ալիևն հայստի ռչին չկուցան վեճ թամուկ չոքացինք էս ինչա մեր վիճակը սա վիճակ չի վեր մենք ապրում ենք լանդի գոյատևում ենք սաղս Աստուծ ոչ անի որ ստեղ եկել պատահի այդ բանը բայց մեր չորսյանը պատերազմ ա դուք էլ լավ գիտեք էդի ասում ա որ ասում են ռուսներն են Ղարաբաղը տուա Ղարաբաղը ռուսն ա տուա բա ներկային էլ ա եթե ռուս չնամու կարային Ղարաբաղից դուրս գայինք, ոչ մի դեպքում, էդ թող լավ գիտեն։ Շատ ենք ազդված, շատ, մունք շատ ենք կոտրված ղարաբաղցիք մանավանդ, ստեղ էլ կան եկա լավ ժողովուրդ կան, շատ են կոտրված ժողովուրդը, ժողովուրդ են ոգի չինի ստի, էս ձևի ոգի չինի։ Բանակը պիտի, բանակը պիտի միջամտի, բանակը ուժեղացնի, բայց ստեղ իրան կազմակերպված խումբը ուժեղ, բանակը թույլ։ Տեսնում եք, էվեր եկեն մեր տղերքին զենքները ձեռը, ասում է, մի կրակեք, ասում է, ադրբեջանցիք եկեն մերոնց տանում են գերի ծեծելով, զենքերի վերցրա։ Այն մեր հայը ասում է, խնդրում եմ մի նկարի, մի նկարի։ Հիմա ես ոնց քինեմ ես դե պոստպան, բայց Ղարաբաղ տիպ են չի լար։ Ասանք, եթե ադրբեջանց են կյամա, պիտի կրակենք։ Всё, նա մզտը թորքա, նա մեր դուշմենն է։ Այն անցած են արածն էլ ա կուրցրալ, ներկայեն էլ ա կուրցրալ։ Ժողովուրդը գյուդում չն ինչ անի։